Լևոն Մկրտչյանը դարձել է այս տարվա ամենաքննարկվող երիտասարդ դերասաններից մեկը։ Վերջին զանգը հեռուստասերիալը նրան բերեց մեծ ճանաչում, իսկ նրա կերպարը Հենրին անմիջապես գրավեց հեռուստադիտողների ուշադրությունը։ Չնայած հերոսի երբեմն կամակոր ու անչափ ինքնահավան բնավորությանը, Լևոնը կարողացավ այնպես կերտել կերպարը, որ անգամ բացասական կողմերով հանդերձ այն դարձավ դիտարժան ու սիրելի։ Սոցիալական ցանցերում Լևոն Մկրտչյանը պարբերաբար հարցուպատասխան է կազմակերպում իր հետևորդների հետ, որտեղ հիմնականում խոսում է իր դերասանական գործունեության, հետաքրքրությունների ու ապագա ծրագրերի մասին։ Սակայն երբ խոսքը վերաբերում է անձնական կյանքին, նա խուսափում է մանրամասներ ներկայացնելուց, նախընտրելով իր ընտանիքն ու հարաբերությունները պահել ուշադրության կենտրոնից դուրս։ Չնայած նրան, որ Լևոնը հազվադեպ է խոսում անձնական թեմաների մասին, վերջերս նա որոշեց բացառություն անել և հրապարակեց ընտանեկան լուսանկար, որտեղ պատկերված էին նրա հայրը, մայրը, քույրը և քրոջ որդին։ Այս լուսանկարը մեծ արձագանք ստացավ երկրպագուների շրջանում և մեկնաբանություններում շատերը նշեցին, որ դերասանը մեծապես կապված է իր ընտանիքի հետ։ Իր հարցուպատասխանի ընթացքում Լևոնը նաև ընդգծել էր, որ իր կյանքում առաջնային տեղ են զբաղեցնում հետևյալ արժեքները. ընտանիքը, սերը, ընկերությունը, հարգանքը, բարությունը։ Հեռուստադիտողները մեծ ակնկալիքներ ունեն Լևոն Մկրտչյանի ապագա նախագծերի հետ կապված, չնայած նրան, որ դերասանը դեռևս չի հայտնել, թե ինչ նոր դերերով է հանդես գալու, վերջին զանգից հետո նրա երկրպագուները վստահ են, որ նա շարունակելու է բարձր պահել իր անունն ու գերել հանդիսատեսին իր խաղով։ Մի բան հաստատ է, Լևոն Մկրտչյանը կարճ ժամանակում դարձավ հեռուստադիտողների սիրելին, և նրա կարիերան դեռևս միայն սկզբնափուլում է։ Երիտասարդ դերասան Լևոն Մկրտչյանն անմիջապես գրավեց հեռուստադիտողների սրտերը, երբ հանդես եկավ «Վերջին զանգը» սերիալում, որտեղ մարմնավորում էր Հենրիին։ Ինչպես արդեն ավելի վաղ տեղեկացրել էինք, Լևոն Մկրտչյանն ավարտել է Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտը, որտեղ սովորել է Արմեն Մելիքսեթյանի և Գոռ Մարգարյանի դասարանում։ Չնայած նրան, որ այս դերը նրա առաջին լուրջ հեռուստատեսային դեբյուտն է, նա իր խաղով անմիջապես գրավեց հանդիսատեսի ուշադրությունը։ Նրա կերպարը բազմաշերտ է, մեկ դրսևորում է խարիզմատիկ և ուժեղ բնավորությամբ, իսկ մեկ այլ դրվագում դառնում խոցելի ու զգայուն։ Այս պահին հայկական սերիալ արտադրության մեջ ամենասիրված հեռուստասերիալային զույգը Հենրի Անգելինա զույգն է։ Սոցիալական ցանցերում բացվել են բազմաթիվ ֆան էջեր նրանց անուններով։ Օրեր առաջ հրապարակված տեսանյութը, որը տարածվեց համացանցում և պարզ դարձավ, որ Հենրիի կերպարը մարմնավորող դերասան Լևոն Մկրտչյանը նշանադրվել, իսկ այնուհետև զաքսավորվել է, հեռուստադիտողների, հատկապես երիտասարդ աղջիկների շրջանում մի փոքր հիասթափություն առաջացրեց։ Նրանք սկսեցին խանդել, քանի որ Հենրիին չէին պատկերացնում այլ աղջկա կողքին։ Այժմ բոլորի ուշադրության կենտրոնում դերասան Լևոն Մկրտչյանի անձնական կյանքն է։ Վերջապես բոլորը բացահայտել են, թե ով է նրա սիրելին։ Էվելինա Ստեփանյանը նույնպես սովորել է նույն կրթօջախում, որտեղ սկսել է իր ստեղծագործական ուղին նաև Լևոնը։ Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի շրջանավարտ լինելով, նա ոչ միայն կրթություն է ստացել ոլորտի լավագույն մասնագետներից, այլև ձևավորել իր ստեղծագործ ոճը, բեմական լեզուն և դերասանական ինքնատիպությունը։ Նշենք նաև, որ Լևոն Մկրտչյանի սիրելին փայլում է ոչ միայն տաղանդով, այլ նաև հումորով։ Ինստագրամի իր էջի սթորի բաժնում, ուր ցանկացած տեղեկատվություն հասանելի է միայն 24 ժամ, ինչից հետո անհետանում է, Էվելինան տեղադրել է տեսանյութ Լևոն Մկրտչյանի հետ համատեղ, որին կից հումորով գրել «Բախտի տերը թաղ է»։ Էվելինան հումորով և սարկազմով պատասխանել է վատ մեկնաբանություններ գրողներին։ Նշենք, որ Էվելինան բացի թատրոնում ներկայացումներին ընդգրկված լինելուց, նա իր գործունեությունը արդյունավետ զուգակցել է նաև հեռուստատեսության և ռադիոյի ոլորտում։ Ներկայումս աշխատում է Հայաստանի առաջին ալիքում, ինչպես նաև ռադիո «Ավրորյա» մեդիահարթակում, որտեղ նրա դյութիչ ձայնը դարձել է բազմաթիվ լսողների սիրելին։ Նրա հմայքն ու հաղորդման ոճն առանձնանում է նրբագեղությամբ, վստահությամբ և հստակ հաղորդչականությամբ։ Թեև Լևոն Մկրտչյանն ու իր սիրելին չեն շտապում հանրայնացնել իրենց անձնական կյանքի բոլոր մանրամասները, այնուամենայնիվ հայտնի է դարձել, որ նրանց նշանադրությունը տեղի է ունեցել դեռևս
2024 թվականին։ Զույգը պահպանել է պարզ ու համեստ մոտեցում, նախընտրելով սիրո պահերն ապրել իրենք իրենցով, առանց ավելորդ ցուցադրականության։ Լևոն Մկրտչյանը ծնվել և մեծացել է Երևանում։ Դեռ փոքր տարիքից սիրել է արվեստն ու բեմական արվեստը, ինչը նրան հանգեցրել է դեպի դերասանական մասնագիտություն։ Ավարտել է, ինչպես արդեն նշեցինք, Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտը։ Ուսումնառության տարիներին նա հնարավորություն է ունեցել աշխատելու տաղանդավոր մասնագետների հետ, որոնք մեծ ազդեցություն են ունեցել նրա դերասանական զարգացման վրա։ Բացի իր մասնագիտական կրթությունից, Լևոնը նաև ծառայել է Հայոց բանակում, անցնելով կյանքի այդ կարևոր փորձությունը։ Այսօր, լինելով 24 տարեկան, նա փորձում է նոր էջ բացել իր դերասանական կարիերայում, և «Վերջին զանգը» սերիալը նրա համար մեծ հնարավորություն է։ Չնայած այս դերը նրա առաջին մեծ աշխատանքն է հեռուստատեսությունում, նա այն մեծ նվիրումով և կատարումով է անում, ցուցադրելով հետաքրքիր և խորաթափանց խաղ։ Հենրիի կերպարը բազմաշերտ է, և Լևոն Մկրտչյանը դա հիանալիորեն է ներկայացնում։ Նա մարմնավորում է մի երիտասարդի, ով մեծացել է Միքայելի հովանու ներքո, բայց ունի իր սեփական արժեքները, նպատակները և ներքին պայքարը։ Թե դերասանը և թե հեռուստադիտողները հասկանում են, որ այս կերպարը մեծ զարգացում է ապրելու սերիալի, հատկապես երկրորդ մասում, և դա նրան դարձնում է առավել հետաքրքիր։ Լևոն Մկրտչյանը նշել է, որ իրեն հատկապես գրավում են բացասական կերպարները, քանի որ դրանք ավելի շատ հնարավորություն են տալիս դերասանին բացահայտելու իր ներուժը։ Նրա խոսքով, բացասական կերպարներն ավելի բարդ են հոգեբանական առումով, ինչը նրանց խաղալն ավելի հետաքրքիր է դարձնում։ Հենրին դեռևս ամբողջությամբ չի բացահայտվել սերիալում, սակայն ակնհայտ է, որ նա կարող է ունենալ բարդ ու հակասական բնավորություն։ Հետաքրքիր է նաև, որ դերասանը չի մասնակցել սերիալի քաստինգին, ինչը նշանակում է, որ այս դերը նրան առաջարկվել է անմիջապես։ Թե ինչպես է դա տեղի ունեցել, նա չի մեկնաբանում, ինչը միայն ավելացնում է հետաքրքրությունը նրա անձի և այս դերի նկատմամբ։ Բացի դերասանական կարիերայից, Լևոն Մկրտչյանը աշխատում է նաև ավիաընկերությունում, ինչը ցույց է տալիս, որ նա բազմակողմանի զարգացած անձնավորություն է։ Նա չի սահմանափակվում միայն արվեստով և ձգտում է կյանքի տարբեր ոլորտներում ձեռք բերել փորձ ու գիտելիքներ։ «Վերջին զանգը» հեռուստասերիալը Լևոն Մկրտչյանի համար հիանալի սկիզբ է, որը կարող է բացել նոր դռներ նրա համար հայկական կինոյի և թատրոնի ոլորտում։ Նրա տաղանդն ու աշխատասիրությունը խոստանում են, որ սա միայն առաջին քայլն է մեծ ու խոստումնալից դերասանական ուղու վրա։